2007 թվականին LG ընկերությունը արտադրում է ունակային ժամանակակից էկրանով աշխարհում առաջին սմարթֆոնը։ Կորեական LG ընկերության պաշտոնական գործընկեր Vega. Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest կարդն անվճար, զանգարելով 060 540 540։ Բարև ձեզ, հարգելի Բաս TV-ի հեռուստադիտողներ, այսօրվանից Բաս TV-ի խմբագրության կողմից առաջարկված որոշակի ձևաչափ է փոխվել, և այսուհետ այս օրերին ես հանդես կգամ, ինչպես և միշտ, որպես Բաս TV-ի քաղաքական մեկնաբան, բայց արդեն միայնակ։ Եվ հույս ունեմ, որ դա չի նվազեցնի ձեր ուշադրությունը այն թեմաների շուրջ, որոնք մենք այսօր կքննարկենք ձեզ հետ միասին, կվերլուծենք և կներկայացնենք մեր հանրությանը։ Եվ այսպես սկսենք իհարկե համար մեկ հարցից, որի անունը բոլորի շուրթերից է արդեն հնչում, օրը մի քանի տասնյակ անգամ ես նկատի ունեմ կորոնավիրուսը։ Իհարկե այս մղձավանջը, որի մեջ հայտնվել է ամբողջ երկրագունդը, ամբողջ աշխարհը, ակնհայտ սատանայական բնույթ է կրում։ Եվ ես նկատի ունեմ ոչ միայն սատանայական ավանդական իմաստով, այլ նաև գուցե ինչ-որ կոնկրետ ֆիզիկական անձը նկատի ունենալով։ Ամեն դեպքում ճշմարտությունը այնպիսի բան է, որ վաղ թե ուշ հայտնվում է, ջրի երեսին է հայտնվում, և մենք կիմանանք իհարկե սա որ սատանայի նախաձեռնություններ և ինչ նպատակներով էր ներդրված մեր կյանքում։ Դե ինչ, այս օրերին մենք իհարկե պետք է լինենք շատ կարգապահ, և դա իհարկե ունի նաև իր դրական կողմերը, ինչ իմաստով եմ ասում, որովհետև դա մեզ սովորեցնում է լինել կարգապահ, օրինապաշտ, ճշտապահ, և դա ուրախալի է, որովհետև մեզանում այդ հատկանիշները այնքան էլ երևացող չեն եղել, և այս կորոնավիրուսի պայմաններում իհարկե մենք ավելի սթափ ենք, ավելի պատասխանատու ենք և ավելի կարգապահ ենք դարձել։ Հիմա անցնենք օրվա կոնկրետ թեմաներին։ Գիտեք, ես ինչը կարանձնացնեի։ Մի քանի օր առաջ տեղի ունեցած Ռոբերտ Քոչարյանի պաշտպաններից մեկի, Հայկ Ալումյանի հարցազրույցին, որը տեղի ունեցավ բոլորին հայտնի Արմնյուս հեռուստաալիքով, որի ժամանակ պարոն Ալումյանը այնքան էլ արդեն բարոյապես հղպացել, որ հնչեցրեց ուղղակի զարմանալի մտքեր և արտահայտություններ։ Նա մասնավորապես ասաց, որ դուք պատկերացնում եք, Նիկոլ Փաշինյանը եվրոպական բավականին բարձր և հեղինակավոր հարթակից ասաց, որ երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը թալանել է, նա թալան չի է։ Իսկ երբ Ռոբերտ Քոչարյանը հայս ներկայացրեց, պահանջելով ուրեմն հերքել այդ հայտարարությունը, դատարանում Նիկոլ Փաշինյանի ներկայացիչը ասաց շատ մի զարմանալի բան, ասաց, որ պարոն Փաշինյանը նկատի չուներ Ռոբերտ Քոչարյանին, և ինձ մոտ մի անգամից միտք առաջացավ, ավելի ճիշտ հարց առաջացավ, իսկ ում նկատի ուներ
Եվ դրանով իհարկե Հայկ Ալումյանը չսահմանափակվեց, հա, նաև այսպես ձեռ առնելու տեսքով ասաց նաև հետևյալը, ասաց որ դե գուցե պարոն Փաշինյանը նկատի ուներ որևէ այլ Ռոբերտ Քոչարյանի, գուցե կա ինչ որ մի այլ Ռոբերտ Քոչարյան, որը թալանչի է։ Գիտեք ինչ, այս զավեշտը և բազում այլ զավեշտալի հայտարարություններ, իրողություններ, փաստեր, հանգամանքներ, իհարկե չպետք է լինեին, իհարկե չպետք է լինեին մեզանում։ Իսկ դրանք չէին լինի, եթե այն ինչ տեղի ունեցավ մեր երկրում երկու տարի առաջ, հեսաշուրտով երկու տարին լրանում է, 18 թվականի մայիսին, հեղափոխություն չէր իրականում։ Ըստ էությամբ դա հեղափոխություն չէր։ Եվ ինչպես մենք տեսնում ենք, դա ընդամենը իշխանափոխություն էր։ Այսինքն, մեկ իշխանության տեղը զբաղեցրեց մեկ այլ իշխանություն։ Հիմա եկեք փորձենք այդ իշխանության գնահատականը ձևավորել ըստ փաստերի, այսինքն այն արկա իրադարձությունների, հայտարարությունների, որոշումների, որոնք կայացվում են իշխանության կողմից, և փորձեն գնահատական տալ։ Ես կարծում եմ, որ բոլորս, համենայն դեպս ճնշող մեծամասնությունը մեր հասարակության, կգա այն եզրահանգման, որ սա իրոք հեղափոխություն չէր, որովհետև հեղափոխություն եթե լիներ, ապա այդ հեղափոխության հաղթանակին կհաջորդեին համապատասխան քայլեր և սկզբունքային քայլեր, առաջին հերթին դատաիրավական համակարգում, առաջին հերթին իրավաքաղաքական գնահատականի հնչեցման տեսքով, որը մինչ օրս մենք այդպես էլ չլսեցինք, չտեսանք իշխանության կողմից։ Տեսեք ինչ է կատարվում, երկու տարի գրեթե անցել է, բայց մեր խորհրդարանը, նորընտիր խորհրդարանը, որը ձևավորվեց, ինչպես գիտեք, 2019 թվականի դեկտեմբերի արտահերթ ընտրությունների արդյունքում, փաստացի ոչինչ չարեց։ Ես նկատի ունեմ սկզբունքային օրենսդրական գործողություններ չիրականացրեց։ Եվ դա է պատճառը, որ մեզանում մեր կյանքում հայտնվեցին բազում խոչընդոտներ, տարակարծություններ, տարակուսություններ, անհասկացողություններ, որոնցից ամենաերևացողը հավանաբար սահմանադրական դատարանի հետ կապված այս ճգնաժամը, այսպես կոչված ճգնաժամն է։ Նույնիսկ տեսանք, որ ապրիլի 5-ին պետք է իբրև թե տեղի ունենար հանրաքվե այդ հարցի շուրջ, որպեսզի ընդամենը մի քանի հանցագործների, ես նկատի ունեմ սահմանադրական դատարանի դատավորներին և այսպես կոչված անդամներին, հարցը պետք է լուծեր այդ հանրաքվեն։ Սա լուրջ մոտեցում չէ, լուրջ մոտեցում չէ։ Ես արդեն բազմիցս նշել եմ, ասել եմ, շեշտակի եմ ասել, որ այն բարձր մանդատը, որ ժողովուրդը տվել է մեր խորհրդարանին, իսկ մենք արդեն, ինչպես հայտնի է, պաշտոնապես, ամենայն դեպս, արդեն խորհրդարանական համակարգի ենք անցել, այդ բարձր մանդատը շատ լայն հնարավորություն է տալիս նոր իշխանությանը, բայց ինչու չի օգտագործվում, ինչու այն չի օգտագործվում, չէ՞ որ այդ մանդատը օգտագործելով շատ հանգիստ, առանց որևէ հանրակրվեի, առանց որևէ աժիոտաժի, առանց որևէ տարակարծությունների, կարելի էր այս նույն սահմանադրական դատարանի հարցը վերջնականապես լուծել, վերջնականապես լուծել, որովհետև չեմ հոգնի կրկնել դա, յուրաքանչյուր հեղափոխություն ունի իր օրինաչափությունները և ստեղծում է իր օրենքները, հեղափոխական բնույթի օրենքները, այսինքն, այսպես պատկերավոր ասած, 180%-անոց շրջադարձ արված օրենքները, և ոչ թե շարունակում է գործել և
առաջնորդվել նախկին հանցավոր իշխանության կողմից ձևավորված օրենքների ներքո։ Չէ՞ որ սա ուղղակի անհասկանալի է։ Ինչպես կարելի է իշխանությունից դուրս մղել հանցավոր ռեժիմի ներկայացուցիչներին և շարունակել ապրել ու աշխատել և հասարակությանը բացատրել, որ շարունակում ենք գործել օրենքների ներքո։ Որ օրենքների ներքո։ Հանցավոր օրենքների ներքո։ Այո, այդպես է ստացվում, որ հանցավոր օրենքների ներքո ենք գործում։ Եվ դա է պատճառը, որ այսօր Ալումյանները, Քոչարյանները, Շարմազանովները եւ այլոք կարողանում են խոսել, եւ ոչ միայն խոսել, կարողանում են շատ բարձր ձայնով խոսել, շատ այսպես հստակ մտքեր արտահայտել, քննադատել եւ այլն։ Այնինչ նրանք այդ իրավունքը չունեն։ Նրանք չունեն այդ իրավունքը։ Եթե հեղափոխություն էր, ապա այդ հեղափոխության հաղթանակը նրանց պետք է զրկեր ընդհանրապես խոսելու իրավունքից, ընդհանրապես քաղաքական ասպարեզում հայտնվելու իրավունքից։ Նրանք չէին կարող շարունակել իրենց գործունեությունը որպես կուսակցություն, որպես ՀՀԿ, չգիտեմ, այնտեղ դաշնակցություն, Բարգավաճ Հայաստան եւ այլն։ Նրանք ուղղակի չպետք է գոյություն ունենային եւ հայտնվեին օրենքից դուրս։ Եվ մենք չենք ունենա այդքան խոչընդոտներ, այդքան վրիպումներ, այդքան գրխացավանքներ եւ կընթանայինք առաջ, եւ ոչ թե կդոփեինք տեղում կամ հետքայլ անեինք։ Բաս TV-ին, եւ ես հպարտ եմ, որ Բաս TV-ում արդեն զբաղեցնում եմ բավականին հստակ այսպես դիրք, որպես քաղաքական մեկնաբան, Բաս TV-ն ստեղծվել է միակ նպատակով հանրությանը ներկայացնել ճշմարտությունը, այն ճշմարտությունը, որը բխում է իրական փաստերից եւ հանգամանքներից, եւ ոչ թե ասեկոսեներից, ինչ որ տարատեսակ ֆեյքերից եւ այլն։ Հենց Բաս TV-ն դրա համար է ստեղծվել, որ ձեր հարգելիներս ներկայացնի իրողությունը այնպիսին, ինչպիսին այն կա։ Եվ ես հպարտ եմ, որ մասնակցում եմ այդ գործնեությանը որպես քաղաքական մեկնաբան եւ կաշխատեմ ամեն ինչ անել, որպեսզի դուք ավելի տեղեկացված լինեք, ավելի զինված լինեք։ Ինչպես հայտնի է, հայտնի բարակապությունն է ասում, զինված է նա, ով տեղեկացված է։ Իսկ մեր հասարակությունը, ես արդեն ոչ առաջին անգամ եմ այդ մասին ասում, ցավոք սրտի շատ հարցերում եւ գլխավորապես սկզբունքային հարցերում տեղեկացված չէ, ընդհանրապես տեղեկացված չէ, եւ մնում է խորհրդային միությունից եկած այն լեգենդների, հեքիաթների ազդեցության տակ։ Եվ դա իհարկե շատ ցավալի է, որովհետև չէ՞ որ մենք բոլորս սպասում էինք այդ հեղափոխությունից, սպասում էինք, որ կհայտնվենք արդեն նոր Հայաստանում, ազատ անկախ Հայաստանում, ինքնավար Հայաստանում, օրենքի դիկտատուրայի պայմաններում, բայց նոր օրենքի, ոչ թե հնացած, այլ նոր օրենքի։ Եվ ձեզ պետք է տեղեկացնեմ, ձեզ պետք է ներկայացնեմ այն շատ կարևոր սկզբունքային փաստերը, առանց որոնց դուք դժվար կարող եք այսպես ընդհանուր պատկերը կազմել մեր իրականության, մեր հասարակության պայմանների զարգացման եւ այլ հարցերի շուրջ։ Եկեք հիմա դառնանք Ղարաբաղին, մեր ամենացավալի հարցերից մեկն է Ղարաբաղը։ Այ տեսեք, Ադրբեջանը ուրեմն ամբողջ այդ բանակցությունների ընթացքում անընդհատ շեշտակի նշում է, որ Հայաստանի կողմից խախտվել է
իր տարածքային ամբողջականությունը։ Եվ մենք էլ հակադարձում ենք, մեր կողմից հակադարձում ենք, որ պետք է հաշվի առնվի ժողովրդների ինքնորոշման իրավունքը, այսինքն մեկը մյուսին հակասող այսպես դրանք դրույթներ են, որոնց շուրջ եւ ընթանում են այս քանի տարի է արդեն բանակցությունները, որոնց վերջը չի երևում։ Բայց երբ մոտենում ես այդ հարցերին հիմնվելով փաստերի վրա, ապա տեսնում ես, շատ հեշտ ու հանգիստ տեսնում ես, որ իրականում տարածքային ամբողջականությունը խախտվել է ոչ թե Ադրբեջանի տեսանկյունից է խախտվել, այլ մեր կողմ, մեզ համար է խախտվել, մեր ամբողջականությունն է խախտվել, և խախտվել է ոչ թե Ղարաբաղյան այսպես կոչված շարժման սկզբից և այդ հաղթանակի շնորհիվ, այլ խախտվել է դեռ 20-21 թվականին, երբ ռուս բոլշևիկները և թուրք քեմալիստները միմյանց հետ եկել են պայմանավորվածության, հանցավոր պայմանավորվածության, ապորինի պայմանավորվածության, որի արդյունքում մեր երկրից անջատվել են հսկայական տարածքներ, և ոչ միայն Արևմտյան Հայաստանը ես նկատի ունեմ, այլ արդեն Խորհրդային Միության տարիներին Նախիջևանը և Լեռնային Ղարաբաղը։ Եվ սա ի՞նչ է, եթե ոչ տարածքային ամբողջականության կոպիտ խախտում։ Եվ հիմա մենք պետք է պահանջենք այդ տարածքային ամբողջականությունը վերահաստատելու և վերականգնելու համար, մենք ենք պայքարելու, ոչ թե Ադրբեջանը։ Բայց մենք ինչ ենք տեսնում, մեր դիվանագետները շարունակաբար ենթարկվելով հավանաբար Ռուսաստանի այսպես տրամաբանության ճնշման ներքո և առաջնորդվելով Ռուսաստանի մարտավարությամբ, շարունակում են այդ իրենց անարդյունավետ և ամբովանդակ գործնեությունը, պնդելով ամեն անգամ, որ տարածքային ամբողջականության հետ համաչափ և համարժեք նաև գոյություն ունի միջազգային հանրության կողմից և իրավականացյալների կողմից ճանաչված նաև ազգերի ինքնորոշման իրավունքը, բայց դա այդպես չէ, դա այդպես չէ։ Հիմա արդեն 2018 թվականի մայիսից այս կողմ, այս գրեթե 2 տարիների ընթացքում, պատկերացրեք, որքան արդյունավետ քայլեր կարելի էր ձեռնարկել և ինչպիսի հաջողությունների կարելի էր հասնել, հենց միջազգային ասպարեզում, որովհետև մենք զինված ենք, մենք ունենք փաստաթղթեր, ունենք պատմական փաստեր, ունենք բարոյական առավելություն, վերջին հաշվով ով չգիտի, որ մինչև 1918 թվականը Ադրբեջան որպես այսպիսին ընդհանրապես գոյություն չուներ, որպես պետություն, որպես պետական ինչ-որ միավոր, գոյություն չուներ։ Հիմի, երբ նրանք ասում են, որ խախտվել է մեր տարածքային ամբողջականությունը, նրանք ի՞նչ նկատի ունեն, ի՞նչն է խախտվել, ում կողմից է խախտվել, ինչու է խախտվել և ի՞նչ նպատակով է խախտվել, այս նրանց պատասխանները ոչ ոք չունի, իսկ չէ, որ մենք կարող ենք այդ գործիքները օգտագործել և այսօր արդեն հասնել շոշափելի արդյունքների, մանավանդ այսօր 2020 թվականին, եթե հենց կորոնավիրուսը թողնենք մի կողմ, այդ կորոնավիրուսը ինչպես սկսվել է, այնպես էլ ավարտվելու է, նա անվերջ չի լինելու, նա ավարտվելու է վաղ թե ուշ, բայց դա չի նշանակում, որ մենք պետք է շարունակենք ձեռքերներս ծալած նստենք և զբաղվենք բացառապես կորոնավիրուսի դեմ պայքարով, դա այդպես չէ, կյանքը շարունակվում է և մեր դիվանագիտական ջանքերը պետք է վերակառուցվեն, վերափոխվեն և ընդհանան արդեն նոր ուղիով,
հաղթական ուղիով։ Ինչու մենք դա չենք անում։ Կարո՞ղ եք պատասխանել այդ հարցին։ Ինչն է պատճառը, որ մեր իշխանությունը չի զբաղվում այդ սկզբունքային մեզ համար, մեր ազգի համար սկզբունքային գործունեությամբ, ինչու չի զբաղվում։ Դե փորձեք գտեք այդ պատասխանը։ Ես կարծում եմ, որ քիչ թե շատ ողջամիտ մտածողություն ունեցող մարդ կհասկանա, որ սա իհարկե արտաքին ճշմարտության արդյունք է։ Արտաքին ճշմարտության արդյունք է, որովհետև եթե մենք ընդունենք, որ մեր իշխանությունը իրոք ազգային է, իրոք ժողովրդավարական է, իրոք օրինական է, ողջամիտ է եւ մտահոգված է բացառապես մեր ազգային շահերը առաջ տանելու նպատակով, ապա այլ պատասխան չկա։ Ուրեմն այստեղ կա գոյություն ունի արտաքին ճնշում։ Որն է այդ արտաքին ճնշումը։ Միթե որևէ մեկի մոտ կարող է կասկած առաջանալ այդ հարցի պատասխանը գտնելու գործում։ Ոչ, ոչ մի կասկած չկա։ Մենք շատ լավ գիտենք դա որն է։ Շատ լավ գիտենք։ Հիմա անցում կատարենք տնտեսական, ֆինանսո-տնտեսական բնույթի հարցերին։ Ես ոչ տնտեսագետ եմ, ոչ էլ ֆինանսիստ եմ, եւ այդ հարցի շուրջ կփորձեմ խոսել ձեզ հետ ընդհանուր քաղաքագիտական, այսպես, մոտեցումների տեսանկյունից։ Տեսեք ինչ է կատարվում Ռուսաստանում։ Տեսեք ինչ աստիճանի է հասել ֆինանսատնտեսական անկումը այդ երկրում, մասնավորապես նավթի միջազգային գների իջեցման ֆոնին։ Տեսեք ինչ է կատարվում այնտեղ։ Եվ դեռ անկախատեսելի է, թե ինչպիսի բացասական արդյունքների դա պետք է հասցնի։ Իսկ մենք դեռ 2013 թվականից, կարծում եմ դուք բոլորդ այդ մասին գիտեք, երբ սեպտեմբերի 3-ին Սերժիկ Սարգսյանը հայտարարեց, որ Հայաստանը միանում է այսպես կոչված ԵԱՏՄ-ին, մենք շարունակում ենք մնալ այդ ԵԱՏՄ-ի կազմում։ Եվ տեսեք, այդ նույն Նիկոլ Փաշինյանը, մեր այսօրվա երկրի առաջնորդը, դեռ անդիմադիր գործիչ լինելու ժամանակահատվածում բազմիցս հանդես է եկել հայտարարություններով նույն մեր խորհրդարանի ամբիոնից այն մասին, որ Հայաստանը երբեք չպետք է ներգրավի ԵԱՏՄ-ի կազմում, որովհետև այդ ԵԱՏՄ-ն մեզ համար ոչ մի դրական հեռանկար չի ստեղծում։ Իսկ հիմա, երբ նա դարձավ արդեն իշխանության ղեկավար, երկրի ղեկավար, իսկ հիմա արդեն նա բազմիցս ամեն անգամ Վլադիմիր Պուտինի հետ հանդիպելիս շեշտակի ասում են, որ այո, մենք իհարկե կանք և մնալու ենք ԵԱՏՄ-ի կազմում, և Ռուսաստանը մեր համար մեկ ռազմավարական դաշնակիցն է։ Դուք ինչպես եք կարծում, այս երկու մոտեցումները, այս երկու դիրքորոշումները արդյոք մեկը մյուսին չեն հակասում։ Հակասում են, այն էլ տրամագծով են, չէ՞։ Իսկ սա ինչ է նշանակում։ Արդյոք սա չի նշանակում, որ իրականում հեղափոխությունը որպես այսպիսին չի եղել, հեղափոխություն չի եղել, եղել է իշխանափոխություն, ընդհանրապես իշխանափոխություն։ Անցնենք այլ հարցերի, ամենակարևոր հարցերին, ամենահնչեղ հարցերին։ Այ տեսեք, նախկին հանցավոր ռեժիմի կարկառուն ներկայացուցիչները, ովքեր ինչպես մենք բոլորս գիտենք, անչափ, անսահման հարստացել են մեր ժողովրդին թալանելու միջոցով, շարունակում են տնորինել իրենց թալանածը։ Շարունակում են տնորինել։ Եվ իրենց ոչ ոք չի խանգարում, ոչինչ չի խանգարում։ Սա ինչ է, եթե ոչ խորհրդարանի անգործունեության արդյունք։ Սա ինչ է, եթե ոչ իշխանության քաղաքական կամքի բացակայություն։
այլ որևէ հանգամանքներով արդյոք կարելի է բացատրել նման իրավիճակը։ Երբ առաջնորդը հայտարարում է, որ կոպեկ առ կոպեկ հետ ենք բերելու թալանածը, ապա նա պետք է համապատասխան գործողություններ իրականացնի, որպեսզի իրոք կոպեկ առ կոպեկ հետ բերենք։ Իսկ մենք ինչն ենք հետ բերել։ Այսքան ժամանակ կոպեկ առ կոպեկ ինչն ենք հետ բերել։ Մի քանի կոպեկ իրոք հետ ենք բերել, մի քանի կոպեկ ընդամենը։ Այնինչ, եթե մենք կարողանայինք հետ բերել, իսկ մենք պարտավոր էինք հետ բերել, քանի որ խոստացել էինք ժողովրդին, չէ՞։ Ես նկատի ունեմ այսօրվա իշխանությունները, այն հեղափոխական օրերի ժամանակ չէին խոստացել, որ հետ կբերեն, թալանածը հետ կբերեն։ Դե եթե խոստացել եք, ձեր խոստումը ինչու՞ չեք կատարում, ի՞նչն է խանգարում ձեզ, ի՞նչն է խանգարում։ Դրա համար էլ այսօր Հայկ Ալումյանները ոչ թե հոխորտում են, այլ ուղղակի լկտիաբար, լկտիաբար, արդեն ձեռ են առնում, այսօրվա իշխանություններին ձեռ են առնում ուղղակի, ծիծաղում են նրանց երեսին, վիրավորում են դատավոր Աննա Դանիբեկյանին, ծաղրանկարային ինչ-որ արտահայտություններ են իրենց թույլ տալիս, տարբեր հինգերորդ ալիքներով և այլն։ Սա ինչ է, միթե հնարավոր չէ այդ ամենին վերջ տալ, միթե հնարավոր չէ, կամ ինչն է խանգարում։ Եկեք մտածենք էլի այդ հարցերի շուրջ։ Նախ մեր տարածքային ամբողջականությունը, որ խախտվել է 100 տարի առաջ, մենք չպետք է վերականգնենք, մենք չպետք է այդ մասին մտածենք, բայց ինչ կասեին մեր մասին մեր նախնիները, 100 հազարավոր մեր զոհերը, որոնք ինչի համար զոհ գնացին, ինչի համար, ինչ նպատակով էր արված այդ ամեն ինչը, այդ հանցագործությունները ովքեր էին կազմակերպել և ինչ նպատակով։ Եվ ինչ է, մենք այսօր պետք է խիղճներս հանգիստ, այսպես ձեռքերս ծալած, ընդամենը ծափահարենք ամեն մի նոր իշխանության ամեն մի հայտարարությանը, որոշմանը, և ասենք, որ էտա որ կա, մեր իշխանությունը ամեն ինչ ճիշտ է անում, մենք ճիշտ ճանապարհով ենք ընթանում։ Ոչ, մենք ճիշտ ճանապարհով չենք ընթանում, մենք կկարողանանք ընթանալ ճիշտ ճանապարհով միայն այն դեպքում, երբ կազատվենք գաղութային կարգավիճակից։ Մենք գաղութ ենք, մենք գաղութ ենք, մտածեք այդ մասին։ Այդ տեսեք, այս օրերին, այս ցավալի օրերին, երբ կարանտինի պայմաններում ենք ապրում, երբ ստիպված ենք ինքնամեկուսացվել և հիմնականում նստել յուրաքանչյուրս մեր տանը, դուք պատկերացրեք ինչ կլինի, եթե հանկարծ Ռուսաստանը որոշի դադարեցնել ընդհանրապես գազի մատակարարումը, օրինակ, վերցնի և ռիչագը քաշի ու փակի, ինչ ենք անելու, կամ էլեկտրաէներգիայից մեզ զրկի, մենք ինչ պետք է անենք, ինչպես պետք է ապրենք։ Այն ժամանակ երանի կտանք են ցուրտ ու մութ տարիներին, որոնց համեմատությամբ այն ինչ կարող է պատահել նման դեպքում, հա, կթվա ուղղակի դրախտային պայման։ Իսկ մենք մեր կողքին ունենք հարևան բարեկամ երկիր, բավականին հարուստ, իր ընթերքով, ես նկատի ունեմ Իրանը, որը և գազ ունի անսահման, և նավթ ունի անսահման, բայց մենք իրավունք չունենք այդ մեր բարեկամ հարևան երկրի հետ որևէ պայմանագիր կնքել առանց Ռուսաստանի թույլ տվության։ Սա ինչ է, սա ֆեոդալիզմ չէ, միջնադարի ֆեոդալիզմ չէ, որ մենք որպես ստրուկ պետք է մեր, ուրեմն, տիրոջը ծնկաչոք խնդրենք, ասենք, բա գիտեք ինչ, ես ա մեր հարևաններից գազը մեզ համար ավելի ձեռնտու է, ավելի հեշտ է, ավելի արդյունավետ է, դուք թույլ կտաք, որ մենք այնտեղից գազ մատակարարենք։ Եվ նա էլ կասի ոչ, իհարկե, որովհետև իր շահերից չի բխում դա, նա էլ կասի ոչ, այն ինչի մասին պետք է մտածել այսօր։ Եվ ես կարծում եմ, որ այս օրերին, երբ հիմնականում մենք բոլորս ինքնամեկուսացված ենք, չպետք է ժամանակը ուղղակի այսպես անարդյունավետ վատնել,
չպետք է զբաղվել միայն հեռուստատեսություն դիտելով կամ ինտերնետում ինչ-որ խաղեր խաղալով կամ ինչ-որ կերպ ժամանցը անցկացնելով, չպետք է։ Պետք է այդ ժամանակը օգտագործել սովորելու համար, լրացնելու համար այն բացերը, որոնք այս հարյուրամյակի ընթացքում հայտնվել են մեր հասարակության ստվեր մեծամասնության գաղափարների մեջ։ Այդ գաղափարները դատարկ են, այդ գաղափարները շատ հեռու են ազգային գաղափարախոսությունից, ազգային սկզբունքներից, ազգային արժանապատվությունից, պահանջատիրությունից, շատ հեռու են։ Եվ եկենք մենք օգտագործենք այդ ժամանակը, դեռ հայտնի չէ, գուցե մի 2-3-4 շաբաթ տևի այդ կարանտինի այսպես խիստ պայմաններում գտնվելու անհրաժեշտությունը, եկեք օգտագործենք այդ ժամանակը, օգտագործենք արդյունավետ։ Իսկ ես կարծում եմ, որ այդ հարցում բավականին ձեզ համար օգտակար կլինի հենց մեր և ձեր կողմից արդեն շատ սիրելի և հարգելի բաստիվին։ Եկեք մնանք միշտ բաստիվիի հետ, մնանք, լսենք, որովհետև մենք այստեղ հրավիրում ենք այնպիսի մարդկանց, այնպիսի մասնագետների, ովքեր գիտելիքների են տիրապետում, ովքեր շատ հարցերում տեղեկացված են ամբողջապես։ Թող այստեղ հաճախ ելույթ ունենան այնպիսի հմուտ դիվանագետներ, պատմաբաններ, ինչպիսին է օրինակ Արա Պապյանը, թող շատ հաճախ բաց TV-ի եթերում հայտնվի իրավապաշտպան Մարինա Պողոսյանը, թող լինեն այստեղ, որպես հյուրեր հրավիրվեն անպայման սասնածրերի տղաները, որտեղ այս սասնածրերն էին, որ հեղափոխություն սկսեցին, այսա հեղափոխություն էր։ Եվ այսօր չպետք է անտեսել արդեն նորաստեղծ համազգային սասնածրեր կուսակցության գաղափարախոսությունը, նրանց հայտարությունները, առաջարկությունները, չպետք է անտեսել, ավելի լուրջ մոտեցեք այդ ամենին և մտածեք, թե ինչպիսին կլինի մեր երկիրը այդ կորոնավիրուսը հաղթահարելուց հետո, որովհետև ամբողջ աշխարհն է վերաձևակերպվելու, ամբողջ աշխարհը նորացվելու է, արդեն ամբողջ աշխարհի մտածելակերպը, դիրքորոշումները փոփոխվելու են և էական փոփոխությունների են ենթարկվելու։ Եվ մենք պետք է արդեն այսօր մտածենք մեր վաղվա օրվա մասին և այն մասին, թե ինչպիսի իշխանություն պետք է ձևավորել ժողովրդի կամքով, ես դա ընդգծում եմ, ժողովրդի կամքով, արդեն մտածող, գաղափարներով առաջնորդվող ժողովրդի կամքով, որպեսզի մեր երկիրը կարողանա ապահովել առաջընթաց, անխափան ապահովել առաջընթաց, որպեսզի մենք կարողանանք մեր պահանջատիրությունը կյանքի կոչել և իրականացնել և արդարացնել այն բազմաթիվ զոհերը, որոնք տվել է մեր ազգը, մանավանդ մասնավորապես այս վերջին 100 տարիների ընթացքում։ Եկեք այսօր սահմանափակվենք այդքանով, հաջորդ շաբաթ, ինչպես եւ գիտեք ինչը, ամեն մի ժամ, ամեն մի վարկյան ինչ-որ նորություններ է բերում, ինչպես համաշխարհային կյանքի տեսանկյունից, այնպես էլ մեզ մոտ, մեր ներքին քաղաքականության ասպարեզում, բազմաթիվ հարցեր կան, եւ սոցիալ-տնտեսական, եւ ֆինանսական, եւ բարոյահոգեբանական, եկեք տեսնենք ինչ կբերի հաջորդ շաբաթը։ Բայց այնուամենայնիվ ես մեկ անգամ ևս ուզում եմ հանդես գալ կոչով ձեզ, հարգելիներս, սիրելի հայրենակիցներ, դրսևորեք ամենաբարձր կարգապահությունը, դրսևորեք դա, մնացեք տանը և անգիր արեք մեր մասնավորապես վերջին 100 տարվա ազգային պատմությունը, անգիր արեք, բարով մնացեք, առողջ եղեք, այսօր այսքանը։ 1957 թվականին լույս է տեսնում հանցանքերության առաջին գազօջախը։
Լեհական հանցաբրանկանիշի պաշտոնական գործընկեր Vega. Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեր բերել ձեր Nest քարտն անվճար, զանգարելով 060 540 540։